Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի հրավերով փետրվարի 16-ից 19-ին եպիսկոպոսաց ժողովը տեղի կունենա Ավստրիայի Սանկտ Փյոլթեն քաղաքում։ Չբացակայելու արգելքի տակ գտնվող հոգևորականները հնարավոր է մասնակցեն հեռավար։ Կարող են այդ ժողովին հրավիրյալ որպես անդամ եւ մասնակից, մասնակցության ձևաչափը փոխել եւ դա տեղի ունենա հեռավար, ինչը բնականաբար չի կարող հեռավար մասնակցությունը պատճառ հանդիսանալ ոչ ժողովի իրավաչափության, ոչ էլ նրանց ընդունված որոշումների օրինականության կամ կանոնականության վիճարկման։ Կաթողիկոսի տնօրինությամբ 2025 թվականի դեկտեմբերի 10-ից 12-ը պետք է հրավիրվեր եպիսկոպոսաց ժողով, քննության առնելու հայաստանյան առաքելական Սուրբ Եկեղեցու շուրջ վերջին զարգացումները եւ ներեկեղեցական կյանքին առնչվող հարցեր։ Սակայն դեկտեմբերի 12-ին Մայր Աթորից հայտնել էին, որ եպիսկոպոսաց ժողովի գումարումը ժամանակավորապես հետաձգվում է։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում եւ Telegram-ում։